Ինչ մրեց օրինակ այս երիտասարդներին ինքնազոհության գնալ մտնել վարված թոնիրի մեջ միջև այն ժամանակ որ Հայաստանում գա Նիկոլ Փաշինյան Արցախում գա Արայիկ Հարությունյան ոչ մի բան չփոխվելու ամբողջ այսպես ցուցակական մի բան է որ դեղի է ունենում աստեցիկ չէ Ինչ պիտի, մի օր էլ քերեսիգոր եղբայրական քերեսմանը բուլդոզերներով գմակրեն, գհանեն, մեջտերեն Արցախի երապլուրը Ստեփանագերդի եղբայրական քերեսմանից։ Ուս կողմը գնում եմ երդասարտները ջայել, ջայել, սիրտս գդոր գդոր է ալնում։ Դավաճանված բադերազմի զոհեր են։